Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հանցավորության դեմ պայքարին ուղված իր գործառույթների իրականացման շրջանակներում ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ քննչական համալիր գործողությունների արդյունքում բացահայտել է առանձնապես խոշոր չափի ուրիշի գույքը դիտավորությամբ վնասելու եւ խարդախությամբ գումարներ հափշտակելու դեպքեր։ Ձերկբերված նախնական տվյալների համաձայն Հայաստանի Հանրապետության քաղաքացին 2018 թվականի հոկտեմբերից մինչև 2019 թվականի սեպտեմբերն ընկած ժամանակահատվածում նախապես որպես զոհ թիրախավորելով իգական սեռի եւ ոսկե համարանիշներով թանկարժեք մեքենաներ ունեցող վարորդներին իր կողմից վարվող վթարված Daewoo Nexia եւ VAZ 21154 մակնիշների ավտոմեքենաներով բարբերաբար դիտավորյալ բախվել է տարբեր ավտոմեքենաների, ստեղծելով վթարային այնպիսի իրավիճակներ, որոնցում հնարավորություն է ունեցել մեղքը բարդել տուժող կողմի վրա, որից խաբեությամբ պահանջել եւ ստացել է մոտ 600 000 ՀՀ դրամի գումար, պատճառելով առանձնապես խոշոր չափերի ընդհանուր առմամբ 4 697 000 ՀՀ դրամի վնաս։ Որոշ դեպքերում էլ ապահովագրական ընկերություններից որպես վթարի փոխհատուցում նույնպես խաբեությամբ գումար է ստացել մոտ 350 000 ՀՀ դրամ։ Բերման ենթարկվելուց հետո Հիշալ Անձը խոստովանել է կատարած առերևույթ հանցագործությունները։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով։ Կատարվում է նախաքննություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։